Ortnelder mer Jesus Christos haer mer vor hergises ida mek bur erunats tchunats gsmat mer ambuch krive mer tunter ho aigi avanduit sarputyun hayots lezu pahelu uchampe yes Մի շաբաթ առաջ չէի պատկերացնի մեր այսքան զորավոր լինելու իրողությունը։ Գալիս է պահը և տեսնում ես, որ ժողովուրդը դառնում է մեկ ընտանիք, հարազատ ընտանիք, սրանք Երևան եկան մի քանի օրում, մի քանի թշնամական համազարգերի արդյունքում գոյացավ այս հրաշալի բռունցքվելը։ Այնքան անսովոր է, այնքան մարդկայնորեն անընդունելի, այն պահից, երբ մեկը կարող է քնած մարդուն կացնահարել և նրան իշխանությունը հերոս համարի, սա մարդկության պատմության մեջ եզակի ստորության, եզակի նողկանքի արտահայտություն կարող է լինել։ Ավասիկ, այս բաները խորթ են սովորական մարդուն, էլ չեմ ասում, հային, որ ընդամենը իր տունը, իր սրբությունը պահպանելու խնդիր ունի, իր հողը պահելու խնդիր ունի։ Զինվոր բալիկիմ, մենք բոլորով հոգով, մտքով, զգացումներով, սպասումներով քեզ հետ ենք, թող կամոքն Աստծո բարիով վերջանա այս պատմական ծանր պահը հայ ժողովրդի համար։ Եվ անցնենք մեր գոյությունական հաջորդ փուլը, նորից շինարարական խաղաղ գործունեություն, նորից առօրյա կյանք իր բոլոր էջերով, իր բոլոր լույս ու ստվերով։ Ես հավատում եմ այդ վաղվա օրվանը։